Սա Սարուշենի կենտրոնական ասֆալտապատ ճանապարհն է։ Առաջին հայացքից ստեղծվում է այն տպավորությունը, որ ամբողջ գյուղն է այսպես ասֆալտապատ։ Սա 3.5 մաչի բաժանած գյուղ է։ Խաշմաչը, Սարուշենը, Սարկշաշենը։ 3.5-ն հարևանն է։ Ենա սահմանը դրած է։ Ամեն ինչ ունենք, մոր գյուղում եկեղեցին կա, ամեն ինչ կա, ամեն տեսակի բներ կա։ Ժամերկա մեր եկեղեցին, ինչպես նշեցինք, օգտագործում էր որպես պահեստ, բայց արդեն խորհրդային տարիներից հետո, արդեն Արցախյան շարժման ժամանակահատվածից սկսած, եկեղեցին սկսեց օգտագործել որպես հոգևոր սրբատեղի մեր ժողովրդի համար։ Հարմարվում ես էլի գյուղի ապրուստեցին, ինչ արած, ամեն դժվարությունն էլ հաղթահարելով ապրում ես, կյանքը շարունակվում է։